Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բողջույն։ Բողջույն մետապատիվ իմ ժողովուրդ։ Հլված երատոնը շնորհավոր լինի։ Վերադառնալու են կրկին երատոնը տողելու։ Հավատացում են ձեզ մոտը այդ օրը։ Սիրելի ժողովուրդ, մեզանից խլել են մեր հավատը, դարեր շարունակ մեր եկեղեցին տեր է կանգնել մեր ժողովրդին պետականություն չունելու պայմաններում։ Այսօր իր առաքելությունը նորից է ստանձնել եկեղեցին, ապա ցույց է տալու։ Խոնարհում եմ ձեր առաջ, ձեր կամքի, ձեր հզորության առաջ, խլել են մեզանից մեր հոգևորը, խլել են մեզանից մեր արժանապատվությունը։ Հավատացնում եմ ձեզ խարազանն իրենց է լինելու։ Հավատացեք, գալու է այդ օրը։ Մենք պարտավոր ենք սատար կանգնել հայոց ուժին։ Մենք մեր կոչումը դա է, զինվորագրվել ենք հայոց գործին, ապա ցույց ձեր ներկայությունն այստեղ։ Ճշմարտությունը երկրի սահմաններից եկավ այստեղ հայոց մայրաքաղաք և ամբողջ հայությանը արթնացրեց։ Հավատացնում եմ ձեզ, որ այդ ճշմարտությունը պետք է լինի յուրաքանչյուրից տներու, մեր սրտերում, որտեղ մենք հավատում ենք ճշմարտությանը, հավատում ենք վաղվան։ Եվ ուրեմն, թող Հայաստանի կյանքում սկսվի արժանապատվության, ճշմարտության, հաղթանակի և իրական խաղաղության շրջանը։ Թույլ տվեք լավատեսությամբ ավարտել իմ խոսքս։ Իմ համասարնական ընկեր Յուրի Սահակյանի խոսքերն են։ Դարու դարեր, լեռների մեջ, ձորերի մեջ, դաշտերի մեջ հարևանիս թնդացել է մեր այս պարհին հայկական թմբուկների որոտնտոս զարկերի մեջ, զուրնաների արևածոր հնչյուններում։ Հեգնոտ ժպիտն ենք թոթափել մեր թշնամու, ինչպես փոշին են թոթափում ճանապարհի։ Էյ հայ, ով է զսպում արյան երգիր ոտքերի, ով է զսպում թևածում իր թևերի, ելեք, այս սախկաշատ ձորերի մեջ, այս դաշտերում արևանիս, մենք դեռ պիտի պարենք մեր այս պարը մակարումի
սպառը հարատև ման լեռների մեջ, լեռների հետ, դարու դարեր, դարու դարեր։